Համաձայն հայ եկեղեցու տոնացույցի կամ օրացույցի հոգեգալստյան Պենտեկոստեի տոնին հաջորդող երրորդ կիրակին ենք, այսինքն մտնում ենք երրորդ շաբաթվա մեջ։ Պիտի նկատենք, որ շաբաթվա մեջ 4 օր նվիրված են սուրբերի, սուրբեր, որոնց հիշատակումը կատարելով մենք ծանոթանում ենք նրանց կյանքին, գործունեության և նրանց կյանքի օրինակը մեզ հոգևոր ներշնչանքի աղբյուր է։ Շաբաթվա 2 օրն էլ պահոց օրեր են, օրական պահոց օրեր։ Պահքը մեր եկեղեցու համար կամ ընդհանուր քրիստոնեական եկեղեցու համար կարևոր է, երբ ուշադիր նայենք, պիտի նկատենք, որ տարվա գրեթե 1/3-ը պահոց օրեր են, որ մեզ համար կարևոր է դա։ Ուրեմն կրկնեմ, որ շաբաթվա 4 օրը 2 շաբթի, 3 շաբթի, 5 շաբթի և շաբաթ օրերը սրբոց տոներ են, 4 շաբթի և ուրբաթ օրը պահոց տոներ են, իսկ կիրակին դա տոնական տերունական օր է, հանգստյան օր, բայց կիրակի աղոթքի օր է։ Կիրակի բառը գալիս է հունարեն Քյուրիակե բառից, որ նշանակում է Տիրոջ օր կամ տերունական օր։ Եվ ամեն կիրակի, սիրելի հավատացյալներ, եկեղեցու հայրերը մեզ Սուրբ գրքից, հին կամ նոր կտակարանից տեքստեր են առաջարկում, որպեսզի կարդանք, լսենք, փորձենք հասկանալ, բացատրել և մեկնաբանել մեր հավատքը կամ հոգևոր գիտությունը զարգացնելու կամ զորացնելու համար։ Եվ այսօրվա ավետարանի նյութը մեզ խոսում է օրենքի մասին, օրենքի կարևորության մասին, օրենքը հարգելու մասին և ինչպես Պողոս առաքյալ Հռոմեացիներին ուղղված իր նամակներից մեկում ասում է, երբ որ օրենքը մարդկային կամ աստվածային օրենք երբ որ չենք հարգում, ընկնում ենք սխալի կամ մեղքի մեջ, մեղքը, որ մեզ հեռացնում է Աստծուց, մեղքը, որ տկարացնում է մեր հավատքը և այդ ձևով մենք ժառանգորդ ենք դառնում մի տեսակ հոգևոր մահվան։ Եվ ասում է, եթե օրենքը հարգենք, օրենքը ճիշտ կատարենք, ուրեմն մեղքից հեռու կմնանք, դրա փոխարեն կմոտենանք ավելի Աստծո և այդ ձևով մենք կդառնանք ժառանգորդ կյանքի, աստվածային շնորհալի կյանքի և այդ ձևով ժառանգորդ կդառնանք նաև հավիտենական կյանքի։ Եվ այսօրվա ավետարանը երբ կարդում ենք, ինչ է մեզ ասում, որ շաբաթ օր էր, շաբաթ հրեաների համար հանգստյան օրն էր, նրանց կիրակի օրն էր, շաբաթ, որ նշանակում է դադարի հանգստի օր, և այդ օրը հրեաները նվիրում էին աղոթքի, Աստուծո, հոգևոր արարքներ կատարելու համար։ Եվ այդպիսի մի շաբաթ օր Հիսուս իր սովորության համար իր քարոզությունն էր կատարում, շրջում էր քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, Աստուծո խոսքն էր ներկայացնում և բացատրում, և մի պահ հավանաբար կեսօրից հետո երեկոյի մոտ ամբողջ օր իրեն աշակերտներ, բարեկամներ հետևել էին, հավանաբար հոգնած էին, միգուցե առավոտվանից ոչինչ չէին կերած, այնքան կլանված էին Քրիստոսի խոսքերով քարոզությամբ և սնունդի մասին չէին մտածել ֆիզիկական, նրանց համար կարևոր հոգևոր սնունդն էր։ Եվ հանկարծ ավետարանն ասում է, նրանք մի ցորենի դաշտի մոտով են անցնում և աշակերտներ, հետևորդներ հանկարծ մտնում են ցորենի դաշտ, ցորեն են քաղում և սկսում են ուտել, որպեսզի իրենց լավը զգան, ուժ առնեն և կարողանան շարունակել Քրիստոսին հետևել։ Եվ այդ պահին, ինչպես շատ հաճախ, Քրիստոսի հակառակորդներից փարիսեցիների մի խումբ, մենք գիտենք փարիսեցիները
ասենք նախանձի պատճառով, որովհետև Քրիստոս գնալով մեծ հեղինակություն, մեծ պատիվ մեր ճանաչում էր գտնում եւ նրա հետևորդների թիվը շատանում էին, փարիսեցիները մտահոգված էին, կարծում էին, թե Քրիստոս իշխանություն է փնտրում, նույնիսկ իրենց չունեցած իշխանություն է ուզում ունենալ եւ ամեն առիթով քննադատում էին, փոքրիկ մի բանի համար մոտենում, բողոքում էին, դժգոհում էին, քննադատում էին եւ երբ տեսնում են Քրիստոսի աշակերտները դաշտ են մտնում ծորեն քաղում եւ սկսում են ուտել, մոտենում են ասում են վարդապետ, այս ինչ ես դու տալիս, այս ինչ են անում քո աշակերտները, շաբաթ օրով իրավունք ունեն ծորենի դաշտ մտնել քաղել եւ ուտել, օրենքի մեջ այդպիսի բան գրված չէ։ Հիսուս հասկանալով նրանց հերավոր միտքը, նրանց հոգին, հոգեբանությունը, սրտի խորքը լավ էր ճանաչել։ Ասում է դուք փարիսեցիներ, դուք որ պատմությունը շատ լավ գիտեք, ձեր պատմությունը, ձեր ժողովրդի, հրեա ժողովրդի պատմությունը։ Չեք հիշում, թե Դավիթ ինչ արեց Դավիթ մարգարեն։ Ասեց մի օր, որ քաղցած զգաց շաբաթ օրով, իրեն հետևորդների հետ մտավ ուրեմն տաճար, Աստծոտուն եւ բաղարջակերած հացը կերավ, որ ընդունված չէր օրենքը։ Սա ձեզ ոչինչ չի ասում։ Ինչու այս մասին որևէ քննադատություն չեք անում, բայց իմ աշակերտները, որ իրենց կյանքը բրկելու համար, իրենց լավ զգանալու համար, ձեզ առանց վնաս տալու, ինչ վատ բան արեցին, որ անոթի էին պետք է ուտեին, սխալ բան արեցին։ Եվ այստեղ, ուրեմն Քրիստոս խոսք ավարտելուց հետո, բացատրելով այս փարիսեցիների այդ քննադատական կեցվածքը, շատ մեկ կարևոր հայտարարություն է կատարում։ Ասում է իմացած եղեք, որ շաբաթը, այսինքն մարդու որդին, Հիսուս իր մասին էր խոսում, ինքը մարդու որդի է, բայց Աստծո որդի։ Դուք էլ մարդու որդիներ եք, բայց նաև Աստծո որդիներ եք։ Հիսուս իր մասին խոսելով իրեն լսողներին էր ասում, որ մարդու որդին Տերն է շաբաթին, Տերն է օրենքին։ Մարդը պետք չէ օրենքին ենթարկվի բառացի կերպով, օրենքը պետք է հարգի եւ պետք է հետևի, օրենքն է, որ ծառայում է մարդուն, ոչ թե մարդը պետք է ծառայի օրենքին եւ օրենքների մեջ կարող են փոփոխություններ լինել։ Եվ այս օրենքը, որի մասին որ խոսվում է, եթե նկատեցինք, ոչ մեկ վատ բան չարեցին Քրիստոսի աշակերտները, որևէ մեղավոր մեղքի մեջ չգնացին, հանցանք չարեցին, սակայն փարիսեցիները իրենց սովորության համար սկսում են քննադատել եւ խոսել, որովհետեւ նրանց համար հաճելի էր։ Ամեն վարքյան հետևում էին Քրիստոսին, տեսնելու համար թե նա ուր է գնում, ինչ է խոսում, ինչի մասին է խոսում, ինչպես է խոսում, ում է հանդիպում, իրենք վախենում էին իրենց իշխանությունից կամ իրենց հնարավորություններից, իրենց դիրքից։ Ուրեմն սիրելի ժողովուրդ, ասացինք, օրենքը մեզ առաջնորդում է, որ մենք հեռու մնանք, լինի դա աստվածային օրենք, թե մարդկային օրենք, որ հեռու մնանք հանցանքներից, սխալներից եւ մեղքերից, մեղքը անշուշտ գիտենք, բոլորս գործում ենք հանցանքներ, սխալներ մարդկային է, բայց մեր մեղքերին անդրադառնալը եւ դրա համար ներողություն խնդրելը դա մարդկային իմաստություն է եւ Աստված որ սեր է, Աստված ներողամիտ է, ողորմած է, Աստված մեզ կների ձեզ որպես իրեն զավակներ, ինչպես ձեր ծնողները, եւ սխալ եք անում ներողություն եք խնդրում, ձեր ծնողները սիրով ձեզ ներում են, համբուրում են ձեր ճակատը, քանի որ դուք գիտակցել եք, որ սխալ եք արել եւ դրա համար ներողություն եք խնդրում։ Ուրեմն օրենք ասացինք, սերի ժողովուրդ զորացնում է մեր հավատքը եւ մեզ առաջնորդում է քրիստոնեաբար ապրել։ Բանը ուզեմ ասել, ինչ է նշանակում քրիստոնյա լինել կամ քրիստոնեաբար ապրել։ Դուք հավանաբար բոլորդ մկրտված եք, կնքված եք։ Մկրտվել նշանակում է մաքրվել, սրբվել, մկրտվել եք ջրով, ջուրը որ կյանքի աղբյուրն է եւ մաքրության խորհրդանիշ։ Նաև կնքված եք, տարբեր արարողություն է, նույն օրն է կատարվում։ Սուրբ Մերոնով կնքում են ձեր ճակատին, մարմիզանազան մասերին, Աստծո օրհնությունը ստանալու, Աստծո շնորհները ստանալու, որ ձեր զգայարանները կարողանան լավագույն կերպով օգտագործել։ Ճակատը, որպեսզի բարի իմաստուն բաների մասին մտածեք եւ խոսեք,
Աչքերը, որ բարի բաներ տեսնեք, Աստծո լույսը անպակաս տնի ձեր աչքերից, տեսնեք, ճանաչեք կամ սովորեք, ականջները, որ լսեք նաև Աստծո խոսքը, ինչ որ իմանում եք, եւ կատարեք Աստծո խոսքը։ Բերանը, որպեսզի խոսեք, վկայեք ձեր ավարտքի մասին։ Խոսեք Աստծո է, աղոթեք ինչ որ իմա եք անում։ Ձեռքերը, որպեսզի բարի գործեր կատարեք կյանքում։ Ձեր սիրտը, որ գիտակցեք, որ Աստված ձեր սրտում է։ Մկրտությամբ մենք հավատում ենք, որ մարդու սիրտը դառնում է Աստծո բնակարան, Սուրբ Հոգու բնակարան։ Ոտքերը, որպեսզի կյանքի ճիշտ, ազնիվ բարի ճանապարհներով քայլեք։ Մեջքը, որպեսզի Աստված ձեզ պաշտպանի ամեն փորձանքներից եւ փորձություններից։ Սա կնունքն է, որ արվում է Սուրբ Մերոնով, Աստված իր սերն է հաստատում ձեզանից յուրաքանչյուրի համար ձեր մկրկնունքի օրով, ինչպես Աստված իր սերը հայտնեց Քրիստոսի մկրտության ժամանակ եւ ասեց. «Սա է իմ սիրելի որդին, լսեք եւ հետևեցեք», ինչ որ այսօր դուք եք անում։ Իմ միջոցով Քրիստոսի խոսքն եք լսում, բայց նաեւ պետք է հետևեք։ Ուրեմն շատ հաճախ, երբ խոսում ենք քրիստոնեական ապրելակերպի, կեցվածքի, մարդիկ ինձ ասում են. «Հայրսուրբ, ես հավատացյալ եմ, քրիստոնյա եմ, բայց ասենք եկեղեցի շատ չեմ գնում»։ Դու կարող ես հավատացյալ լինել, կարող ես հավատալ Աստծուն։ Քո հավատքը կարող ես ամենտեղ ապրել տարբեր ձևերով, բայց մենք քրիստոնյա ենք մյուսների հետ միասին։ Քրիստոնյա լինել նշանակում է մաս կազմել քրիստոնեական ընտանիքի։ Այսօր դուք մեկ ընտանիք եք քրիստոնեական, նույն ընտանիքի մեջ հավաքված մեր գլխավերևը Աստված է։ Ուրեմն քրիստոնյա նշանակում է նաև մյուսների հետ մեր հավատքը ապրել, զարգացնել եւ զորացնել։ Եվ հիշեք, կնունքի ժամանակ, մկրտության ժամանակ, երբ աղոթում ենք, կնքահայրին մի բան հարց ենք տալիս։ Ասում ենք կնքահայր, այս երեխան ինչ է սպասում, ինչ է խնդրում Աստծուց։ Պատասխանը ո՞րն է։ Ասում է հավատք, հույս, սեր եւ մկրտություն, մկրտվել եւ արդարանալ, սրբվել մեղքերից, ծառայել Աստծո եւ մարդկանց։ Ուրեմն, երբ որ քրիստոնյա ենք դառնում, մեր ծնողները եւ մեր բարեկամներ հարազատներ մեզ պիտի օգնեն, որ մենք հավատքի մեջ ապրենք, հավատքով մեծանանք, հավատանք Աստծո եւ Աստծո բարի գործերին։ Սովորենք բարության, հարության հույսերով ապրել, բարի հույսերով, հավատք հույս։ Սովորենք սիրել միմյանց, սովորենք սիրվել, սիրել եւ սիրվել։ Ասում է նաեւ մաքրվել ամեն օր, շնորհի մեր հավատքի, ծառայել Աստծո եւ մարդկանց։ Քրիստոնյան նշանակում է նաեւ ծառայել Աստծո շնորհի մեր աղոթքների, Աստծո կամքը կատարել եւ ծառայել միմյանց, մեկը մյուսին։ Սա է, որ իմաստավորում է ձեր մկրտության կամ կնունքի խորհուրդը։ Սա է իմաստավորում քրիստոնյա լինելու հանգամանքը։ Աստծո ծառայել նշանակում է իրար ծառայել։ Երբ իրար ենք ծառայում, Աստծո ենք ծառայում։ Այս բոլորը կարևոր է եւ մեկը մյուսի հետ կապ ունի։ Հավասիկ սիրելի հավատացյալներ, այսօր այս պատրակի առողջության ընթացքին ես կուզեմ աղոթել, որ մենք գիտակցորեն ամեն անգամ լսենք Քրիստոսի խոսքերը, քարոզչությունը, վարդապետությունը, մտածենք եւ փորձենք մեր կյանքի մեջ դա մեր կյանքի օրինակ դարձնել։ Մենք քրիստոնյա չենք միայն մկրտությամբ։ Մկրտությունը դա մի ամբողջ կյանք է։ Ճիշտ է, մեկ օր է պատահում, բայց այդ արժեքները մի ամբողջ կյանքի ճանապարհին մենք պետք է գործածենք, ինչ որ կնքահայրն է ասում։ Ինչպես Սուրբ Պսակի ժամանակ։ Այսօր մարդիկ գալիս են եկեղեցուն պսակ են խնդրում։ Հազարից մեկ եկեղեցի չէ գալիս, բայց պսակ ուզում են անպայման անել։ Եվ երբ հարցնում ենք ինչու եք ուզում պսակվել, երեսիդ է նայում։ Պսակը դա կյանքի միայն մեկ օր չէ։ Պսակով ստեղծում ենք ընտանիք, ընտանիքը, որ հասարակության հիմքն է, մարդկային կյանքի ապահովումն է ապագային։ Ընտանիք կազմելով մենք շարունակում ենք Աստծո արարչագործությունը։ Ընտանիք կազմելով մենք մեկս մյուսին երթուն ենք տալիս, երթում, սիրո, հավատարմության եւ նվիրումի։ Եվ դա միայն պսակի ժամանակ չէ, որ պետք է ասենք։ Դա ամբողջ կյանքում պետք է ապրենք եւ կյանքի յուրաքանչյուր օր դա պետք է մենք նորոգենք մեկս մյուսի նկատմամբ։ Ինչևէ, այս բոլոր ասելով հանդերձ,
վստահաբար դուք այս ինչ որ ասացի, փորձում եք ապրել եւ այդպես էլ ապրում եք, եթե այդպես է, ուրեմն թող Աստված օրհնի ձեր կյանքը, ձեր սիրտը, ձեր միտքը, ձեր սեփական ընտանիքը եւ թող այսօր օրհնի մեր հոգեվոր ընտանիքը այսօր, նույն տանիքի ներքև հավաքված, աղոթակից ենք եւ մեր խնդրանքները, աղերսները բարձրացնում ենք բարին Աստված, որին կլինի մեզ օգնական եւ պահապան, բայց ելի ժողովուրդ, որ Քրիստոս սովորեցրեց իր աշակերտներին։ Ուրեմն աստվածային առաջ շնորհները, Քրիստոսի սերը եւ Սուրբ Հոգու օժանդակությունը եւ օգնությունը լինի ձեր բոլորի հետ, ելի ժողովուրդ, ցելի ավանդացյալներ, ինչպես այս պահին այսօր ձեզ հետ է, այնպես էլ վաղը եւ ձեր կյանքի ապագա յուրաքանչյուր օրերին եւ հավիտյան ամեն։ Շնորհք, սեր եւ խաղաղություն Յարմերոն Հիսուսի Քրիստոսի, եղիցի ընձեզ, ընդ մեզ եւ ընդ ամենեսյանսս, ամեն։